Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում։ «Էդ ոնց էիր սիրում Արփիին, որ հիմա էլ խելագարի պես Նարեին ես սիրում», գրել է հեռուստադիտողներից մեկը։ Միքոն ու Լիլիթը շատ լավն են, իրենց համար եմ սերիալը նայում։ Վատ բաներ մի գրեք, բոլորը լավ են խաղում, իրենց տրված դերերը գերազանց են կատարում, ամենալավը Միքոն ու Լիլիթն են։ Նարէ, դու շատ-շատ ես խաբել Հայկին, ոնց ես սիրում, Նարեն անգիր արած է խոսում նույն տոնով, որ հանկարծ չմոռանա։ Ընդհանրապես ֆիլմի գլխավոր հերոսները դրականի ու դաստիարակչականի մասին պետք է խոսեն, իսկ այս ֆիլմում անընդհատ խաբում են, ոնց կարելի ա սենց պրոֆեսիոնալ ստախոսություն պրոպագանդել։ Նարէ ու Հայկ, սեր եք դուք, երեխեք, գիտեք իրականում Արմոն կյանքում էլ է այսպիսին, հարցնում է հեռուստադիտողներից մեկը։ Իհարկե պետք չի կերպարը դերասանի հետ նույնականացնել, քանի որ նրանք կատարում են այն դերերը, որը նրանց վստահում է հեռուստասերիալի ռեժիսորը, այնպես որ դիտեք հեռուստասերիալը, եթե չեք ցանկանում դիտել, ապա մի դիտեք, բայց վատ մեկնաբանություններ դերասաններին պետք չէ գրել։